vatandaşlar da patmanlık. Hep günahlık, hedef bankta vatanda harcamlık. Ağabey kor, ağabeylik dağılır ya, şu kan ne korsa. Martin, oraya yok kanlattın hapsi hepsi. Yine zeyrekarleri ile. Yön, şey kalıgarım anka maçtiki dol, hası zerberin, gönül, gönül, dolce muran, gönül, yem, gerakel ile zeyrekarleri. Մենք որպես հայ պահանջում ենք Արցախի ապաշրջափակում։ Մենք պահանջում ենք մեր գերեվարված եղբայրների, հայրենակիցների անհապաղ վերադարձ։ Բոլոր ժամանակների մեր գերեվարված եղբայրների և հատկապես երեք առևանգված մեր երեք եղբայրների ժամ առաջ վերադարձ տուն։ Միացեք, միացեք մեր պահանջին, միացեք, անտարբեր միացեք մեր հայրենակիցների ճակատագրի կողքով։ Ոչ ոք ապահովագրված չէ նման իրավիճակներում հայտնվելիս։ Նման անտարբերության պայմաններում վաղը մեզ ձերբակալելու են Վրաստանում, այլ երկրներում և տեղափոխեն Ադրբեջան։ Մենք ունենք այս պահին միակ պահանջ. Արցախի ապաշրջափակում մեր գերիների, մեր պատանդարված հայրենակիցների վերադարձ։ Միացեք! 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 Համախմբումը այլընտրանք չունի։ Այսօր Արցախն է շրջափակված, վաղը մենք ենք լինելու շրջափակված տարբեր մարզերում։ Եթե այսօր լռենք, վաղը ունենալու ենք Սյունեցիների կորուստ Առևանգում, Բարսենիցիների, Տավուշցիների։ Ոտքի ելեք, համախմբենք, մի կողմ թողնենք քաղաքական, անձնական տարածությունները և լուծենք այս հարցը ժամ առաջ, օր առաջ։ Համախմբումը այլընտրանք չունի։ Քոչ ենք անում մեր բոլոր հայրենակիցներին, միանալ մեզ, ովքեր դիտում են մեզ լայվով, ովքեր անցնում են մայթերով, միացեք մեզ։ Սա ոչ մեկի անձնական գործը չի։ Արցախի հայրենիքի պետական պետությունը ոչ մի փոքրիկ խմբակի, ոչ մի կուսակցության, ոչ գործն է, ոչ հնարավորությունների սահմանը։ Հայրենիքի փրկությունը, ազգի փրկությունը կարող է լինել միայն այն համախմբան արդյունքում։ Մեր կոչն է համախմբում։ Համախմբում առանձնահատկություն դնելու նախկինում ունեցած տարաձայնությունների, կուսակցական ջրոցների, անգամ կրոնական պատճառների ցավ։ Համախմբեք, որ կարողանանք գոյատևել։ Մի երեկ անտարբեր, եթեք համախմբած ենք, միասին դուրսանք այս վիճակից։